ուշ ես հասկանում, որ մեկի կյանքի պատմության բանալին չի կարող բոլոր մարդկանց հոգու ցավոտ խնդիրների դռները բացել։ Ուշ ես հասկանում, որ լավագույն խորհրդատուն կողքին էր միայն։ Իսկ դու մարդկանց կարծիքների գերինս դարձել և թույլ ես տվել, որ քո ապրելիք կյանքը քո մաքրագրելու փոխարեն նրանք սևագրեն։ Ուշ ես հասկանում, որ ընկած ժամանակ քեզ վեր բարձրացնող ձեռքերն էիր փնտրում, այնինչ այդ ձեռքերն ամեն ինչ արեցին, որ դու ընկնես։ Ուշ ես հավաքում, կանգնում և փոխվում է ողջ կյանքիդ քայլվածքը։ Հասկանում ես, որ ուղիղ ու ծուր ճանապարհներ չկան։ Պարզապես պետք է գտնել այն միակը, որը քո ուզած տեղն է քեզ տանում։ Ուշ ես հասկանում, որ կյանքը ոչ թե հասկանալու, այլ ապրելու համար էր։ Հետո ես հասկանում, որ ժամանակը ոչինչ չի փոխում, բայց դու կարող էիր փոխել քո ժամանակի ընթացքը։ Ժամանակը ստիպում է ոչ թե մոռանալ, այլ հարմարվել։ Ժամանակը բուժում է ոչ թե կարոտախտը, այլ կարոտազան սահմանից այն կողմ բթացած ցավը։ Օգնում է այլևս չզգալ։ Ուշ ես հասկանում, որ մարդկանց մեջ լավ ու վատը փնտրելու փոխարեն դու քեզ պետք է փոխեիր, սեփական դատում անմեղ ճանաչվեիր, որ ուրիշների խաչը աղոթելու, ոչ թե նրանց խաչին բարձրացնելու համար օգտագործեիր։ Ուշ ես հասկանում, որ մարդու համար ամենալավը, որը կարող էիր անել, դա նրան խորհուրդ տալու չէր, այլ նրա համար աղոթելն ու բարին կամենալն էր։ Ուշ ես հասկանում, որ բնավ կարևոր չէր ճանապարհի երկարությունը, եթե այն ոչ մի տեղ չէր տանում, և սովորում ես քայլերդ թրիր դարձնել, որպեսզի հեռվում գտնվող նպատակներդ մոտիկում գտնես։ Հասկանում ես, որ քեզ չեն կարող կոտրել, եթե ինքդ դա չես ցանկանում։ Ուշ ես հասկանում, որ մարդկանց կյանքի պատմությունները տարբեր են լինում, և մեկի հոգու բանալին մյուսների հոգին բացել չի կարողանում։ Ուշ ես հասկանում, որ կյանքի մեջ միայն կյանք եմ փնտրում, և այժմ միայն ապրելս սովորում եմ։